հերու տեղ, թո մոտիկ տեղ ծառայեմ, որտեղ է ծնողի վախը կա միշտ իրա մեջ, արդեն մեկին կորցրել է։ Ես ինքս ունեի մի հատ տղա, ընդամենը մի հատ տղա ունեի։ Ռոբերտ Աբրահամյան Արարատից։ Որ թվականի երբ ամսի ապրիլի 10-ին, 16 թվականին։ Ինքը ամուսնացած էր, ուներ մի հատ երեխա, ընդամենը տիկին մանուշակը, որ շերտը գերեզմանոցը բարեկարգելու համար, ընդամենը պետությունը տվել այնձի 1,200,000 գերեզմանոցը բարեկարգելու համար և 10,000 դրամ ամեն ամիս ես փող եմ ստանում, երեխան է ստանում 60,000, ես այդ գումարով երեխային կյանքում չեմ կարող պահեմ ներկա պահիս։ Կինն էլ չունի ԶԱԿՍ-ի գրանցում։ Կինն էլ հարցս էր, ոչ մի բան չասեցին ԶԱԿՍ-ավորվել, ասում է նման օրենք մեր պետությունում չկա, որ գոնե օրինական կին ճանաչեն, ինձանից հետո գոնե կարողնա այդ երեխուն առավելություններ ունենա, ինչ որ մի բանով 10,000 դրամ ի՞նչ է։ Իմ տղան 10,000 դրամ էր իմ համար աշխատելու, կամ իր երեխայի համար 10,000 դրամ էր աշխատելու, ոնց լիներ իր երեխային կպահեր, եթե այդ ձև չլիներ։ Ինչ խնդիրներ ունեք։ Խնդիրներն այնքան ակուտակվել ես մեկ տարի 6 ամսում, որ չգիտես որտեղից սկսես, որտեղից դուրս գաք, բայց իմ համար առաջնային խնդիրը սովապահին իմ երկրորդ որդու ծառայությունն է, այն իմ միակ հույսն է, որ ինձ ուժ է տալիս, որ ես ապրեմ իր համար, ու իր եղբայրը գտնում եմ, որ առավելն է արել այս երկրի համար, տվել առավելագույնը իր կյանքը, ու իր եղբորը իր կյանքի շնորհիվ ազատել է բանակից։ Նախ դա ես ինքս որպես մայր ասում եմ, ու դու գումարած դրան գոյություն ունի զնապարտության մասին օրենքը, որտեղ հստակ ասվում է, իմ ձեռքի տակ է ներկապային այդ օրենքը, որ այն քաղաքացին, ում եղբայրը, հարազատ եղբայրը, հայրը, մայրը զոհվել են պատերազմի ընթացքում, երկրորդ առուզավակ որդին տղան միանշանակ ազատվում է բանակից։